Մենք ժամկետի մեջ, ընդհանրական օրենքի գիրքի ժամկետը սահմանել է փետրվարի 6-ից 16-ը։ Բոլոր քայլերը, մեր քննարկումները, գործընթացները կկազմակերպենք եւ հանրությունը դրա մասին իսկապես կտեղեկանա։ Այս պահին որևէ բան չկա։ Այս պահին դեռ որևէ բան չկա, իհարկե յուրաքանչյուրն էլ իր ընդրատարածքում, որտեղ իր ծննդավայրն է կամ որտեղ ունի իր ուժերը չափելու հնարավորություն, որոշակի աշխատանքներ մարդիկ տանում են, հասկանում են հնարավոր է, հնարավոր չէ, բայց դա պաշտոնական բնույթ չի կրում, մենք ընտրական օրենսգրքի բոլոր նորմերը, կանոնները պահպանում ենք, կմեկնարկվի ենք, երբ որ պաշտոնապես կհայտարարվի քարոզարշավի սկիզբը, և բոլորը տականատես կլինեք, թե ինչպիսի դրարշավ, քարոզարշավ մենք կազմակերպում ենք։ Այդ բոլոր հարցերի, ես կարծես թե ամենագլխավոր ինտրիգն էր, չէ՞։ Նախնական տարբերակը պատրաստ է, թե պատրաստ չէ, հանրությանը մենք մեր ցուցակը, թե ով է գլխավորելու հանրապետական կուսակցության ցուցակը, թե ով է լինելու հանրապետական կուսակցության նախընտրական շտաբի ղեկավարը, ինչպիսի մարտավարություն եւ ռազմավարություն ենք որդեգրել, մի ուղությամբ ենք գնում, թե ռեյտինգային ընտրակարգով առաջադրված ենթադրենք մեր գործընկերները իրենց քարոզարշավը տեղերում տանում են, քաղաքական բլոկը առանձին է տանում։ Այս բոլորի մասին մանրամասները մենք ժամկետի մեջ կիմանանք և կհրապարակենք, քանի որ քննարկումները այս պահին շարունակվում են, մոտեցումները դեռևս վերջնական չեն և հստակ չեն, դրա մասին իմ կողմից հայտարարություն անել եմ, կարծում եմ ճիշտ չի։ Իսկ ո՞ն է որոշել Դաշինքով, կարծես թե արդեն իսկ հստակ է, բազմիցս նշել ենք, մենք առաջիկա համապետական այս կարևոր ընտրություններին գնալու ենք առանձին, հանրապետական կուսակցությունը այս պայմանության որևէ Դաշինք կազմելու տրամադրություն և մտադրություն չունի։ Եվ ճիշտ է, չեն կարող։ Առաջին անգամ չէ, որ հանրապետական կուսակցության ընտրությունը գրում, հատկապես Սերսարքսյանի հետ վերջին ընտրության ժամանակ ամեն ինչ հարթ էր այն իմաստով, որ ահտահոսք չեղավ կուսակցությունից, հիմա այս պրոցեսը կարկառում, հա, մեկ հետո էլ մեկ դեմ գնաց, հետո կուսակցությունից մի քանիսը դուրս եկան, սա ինչպես է գնահատում, առողջացման պրոցես է կուսակցության համար, Հովիկ Աբրամյան, Մարս Պետրկյան դուրս են գալիս, թե կուսակցությունը ցավում է սա։ Մարսպետներ դուրս են գալի, դե մարսպետ, գյուղապետ, դե մարսպետներ այլ է, մարսպետը այլ է, ժամավոր եւ կին վարչապետ, հա, դուրս եկել Արարատի մարսպետը, Արարատի մարզի մարսպետը, որը միգուցե նաև բնականեր կամ տրամաբանականեր, կապված Հովիկ Աբրամյանի հետ և այդ ընթացքում 13-14 հա ներկուսակից ընկերների դուրս գալու հետ, ես պետք է ասեմ հետևյալը, մենք դրա հետ կապված մեր տեսակետը հայտնել ենք, կարծես թե այս խնդրի հետ կապված կամ այս հարցի հետ կապված որևէ նորություն քաղաքական դաշնում չկա, հիմա որ մենք արձագանք ենք, ստացվում է, որ այն հին երևույթներին կամ քայլերին նորից արձագանքում ենք, յուրաքանչյուր քաղաքացի հանրապետական ինքն է որոշում ինչ ձևաչափով, ինչպես եւ ոնց է մասնակցում ընդրական այս գործընթացին, ասել առողջացման պրոցեսը, հիմա նորից եմ կրկնում, հիմա ժամանակը ցույց կտա թուլացման թե առողջացման պրոցեսը, ես կարող եմ ասել հետեւյալը, ամենակարևորը այն առաջխասա ծրագրերը, որոնք նախընտրական ժամանակահատվածում հնչելու են, այն մոտեցումները, որոնք մենք որդեգրել ենք եւ ժողովրդին ներկայացնելու ենք առաջիկա առնվազն 5 տարվա համար, ընդունել են մեր գործընկերների համար, համախմբված ենք մեր կուսակցության ծրագրերի այս գաղափարի շուրջ և մեր կուսակցության ղեկավարի նախագահի Սերսարքսյանի շուրջ։ Հիմա քարոզարշավը կսկսի, մենք էլ կփորձենք մեր մոտեցումները կհնչեցնենք, մենք կողմնակից ենք, որպեսի ընտրական գործընթացները և ամեն ինչ անելու ենք, որ ընդհանա բացառապես օրենքի տառին ոգուն համապատասխան։ Մենք, եթե տեսել եք, շատ ավելի հանգիստ և մեղմ ենք արձագանքում և արտահայտվում, հատկապես մեր հանդեպ հնչած քննադատություններին։ Քարոզարշավի ժամանակ, եթե կլինեն այլ ոճի քննադատություններ, մենք իզուրոյ ենք, մենք ի վիճակի ենք, որպեսզի դրանց նույնպես արձագանքենք։ Ինչ այս պահը եղած այս պրոցեսը ինչպես կգնահատեք փոխադարձմանները, այսինքն գնում է ամեն ինչ հարթ, խաղաղ, հանգիստ, այնպես կգնահատեք։ Տեսեք, քաղաքական դաշտում մի տեսակ
Ես չէի ասում խաղաղ է, որովհետև տեսեք, շատ կարևոր մի 1-2 փաստ մենք պետք է արձանագրենք առնվազն։ Նոր ընտրակարգ է և բոլորը հասկանում են, որ սա 2018 թվականի ընտրություններն են, երբ որ նախագահի լիարժանությունների ժամկետը ավարտվում է և խորհրդարանն է ձևավորելու կառավարություն, ընտրելու նախագահ և մի շարք այլ պաշտոններում ընտրելու է հենց խորհրդարանը, այսինքն խորհրդարանը ստանձնելու է իշխանության ձևավորման գործընթացը։ Նոր ընտրակարգը, նույն ռեյտինգային ընտրակարգով ընտրվելու դեպքում, այն քաղաքական հայտարարությունները, այն ամեն ինչը մի կողմ թողած, պետք է կարողանան նաև առողջ թիմ հավաքել։ Եվ մենք տեսնում ենք, որ շատ դեպքերում, երբ որ նույն ընտրակարգով նույն ցուցակում առաջադրվում է մեկ այլ, քիչ թե շատ հայտնի քաղաքական դեմք, մյուս գործընկերը, ով տարիներ շարունակ այդ կուսակցության մեջ է եղել, համարում է ոչ համատեղ իր ընտեղ լինել է և դուրս է գալ այդ քաղաքական ուժից։ Այսպիսի խնդիրներ կան, դա է այդ լռության պատճառը, կարծես թե բոլորը սպասում են այս փետրվարի 6-16-ի ժամանակահատվածի ավարտը, որպես իրենց ցուցակները ներկայացնեն, բնական գործընթաց է և մեր գործընկերների հետ էլ, երբ որ զրուցում ենք, բոլորը կարծես թե զբաղված են հենց այս գործով, ցուցակները հստակեցնեն, թե ինչ թիմով, ինչ ուժով, ինչպես են գնում ընտրական գործընթացներին, բայց քարոզարշավը ես վստահ եմ լինելու է շատ ավելի ակտիվ, շատ ավելի բուռն, շատ ավելի, այսպես են, որ հետևելուն չենք, ժամանակ չենք ունենալու, իրադարձություններին հետևենք, ես վստահ եմ, որ նման քարոզարշավ մենք ունենալու ենք։ Ընտրությունների օրվա հետ կապված խնդրի մեջ հրապարակ, հիմա ազգային ժողովում ստորագրություններ են հավաքում օրը փոխելու հետ կապված, երբ մի քանի շաբաթ առաջ Սերժ Սարգսյանն էր ասում, կարծես որ դեմ չէ ինքը օրը փոխելու, եթե կարիքը լինի, ինչ-որ բան քննարկվել է իշխանական թևում, կարող հնարավոր է արդյոք ընտրությունների օրը փոխվի, եթե դուք ճիշտ եք համարում դա արդյոք։ Տեսեք, խնդիրը ունի երկու ուղղություն, իրավական և բարոյական հարթություն։ Նախ նշեմ, որ նախագահ Սարգսյանը, երբ որ խոսեց օրը փոխելու 1-2 օրով հետ տանելու, խոսում էր բարոյական հարթության տեսանկյունից։ Եվ եթե հիմնական մասնակիցները ընդրական գործընթացի վերջնական պարս կլինեն և կունենանք կոնսենսուս օրը փոխելու առումով, հանրապետական այստեղ որևէ խնդիր չի տեսնում, մենք պատրաստ ենք փոխելու։ Այս նույն մասնավոր զրույցների ժամանակ ես մեր գործընկերները, երբ որ զրուցում ենք, ես հասկանում եմ և իհարկե չեմ կարող հրապարակել ում հետ, նրանք ասում են, որ ամսի 2-ը բոլորի համար արդեն իսկ տրամադրվել են, պատրաստվել են և գնում են առաջ։ Ստորագրությունները հիմա կանդրադառնում։ Կողմ լինելը դրա կլինի, երբ որ բոլոր մասնակիցները կգրանցվեն, մենք իմանանք քանի քաղաքական ուժ է մասնակցում և եթե բոլորը կունենան կոնսենսուս, մենք հանրապետականը դրա հետ կապված որևէ խնդիր չի տեսնում։ Ստորագրությունները վերաբերում է սահմանադրական դատարան դիմելու։ Այս պահի դրությամբ, եթե ես չեմ սխալվում, 3-րդ դրությամբ 16-17 ստորագրություններ, որ հավաքված էր։ Ես պետք է ասեմ հետևյալը։ Խնդիրը իրավական տեսանկյունից դիտարկելու առումով, կան մասնագետներ, որ գտնում են, որ պետք է փոխվի, հակասում եմ, այս պահին այն մանրունքների կամ դետալների մեջ չխորանանք, և մի մասն էլ գտնում են, որ չէ, չի հակասում։ Այս դեպքում լավագույն ճանապարհը սահմանադրական դատարան դիմելն է, երբ որ սահմանադրական դատարանը կորոշի, որ իսկապես կա հակասահմանադրական որոշում, ապա որևէ մեկին այլ բան չի մնում, քան ծորը փոխել կամ գործընթաց սկսել և այլ և այլ։ Իմ կարծիքը ես հայտնել եմ, ես կարծում եմ մենք դրա հետ կապված գրավոր մեր պատասխանը տվել ենք մեզ գրավոր նամակին, բաց նամակին, և դրանից բացի այլ բան ավելացնելու բան չունեմ։ Մենք պետք է նաև ավելացնեմ հետևյալը, որ մի կարևոր ժամանակահատվածում ենք այս պահին գտնվում։ Մենք գնում ենք կառավարման ձևի պետությունը, երկիրը, ժողովրդին կառավարելու մի մեխանիզմով։ Մենք ընթացքի մեջ այդ մեխանիզմը պետք է փոխենք, գնանք լրիվ այլ մեխանիզմով։ Եվ այս ժամանակահատվածում իհարկե կարող են լինել նաև փոքր, մանր, խոշոր, նաև որոշակի խոչընդոտներ։ Մենք պետք է այս խոչընդոտները փորձենք հարթելով գնանք առաջ, որովհետև նախագահի լիազորությունները, նույն սահմանադրական օրենքները, երբ որ փորձում ենք նայել կամ մենք քննարկում ենք կամ նախագիծը գրելու ժամանակ, մենք տեսնում ենք, որ նույն օրենքի մի
մեծ մասը ուժի մեջ է մտնում 17 թվականի ապրիլի ընտրություններից հետո, նորընտիր ազգային ժողովի, ասենք, առաջին իստի օրը։ Եվ մյուսը պետք է այնքան ճշտությամբ կարգավորենք մտնի ուժի մեջ 18 թվականի նախագահի լիազորությունը դադարելուց հետո, որպեսզի այստեղ իրավական կազուս չառաջանա։ Բավականին դժվար է այս բոլորը համահունչ բերել և երկրի պետության կառավարման ընթացքը չխախտելով նաև այս փոփոխություններն անել և տանել լրիվ այլ ուղղությամբ։ Ես կարծում եմ, լավագույն ճանապարհը մեր գործընկերները ընտրել են և կարող են դիմել սահմանադրական դատարանը և սահմանադրական դատարանը իր իրավական դիրքորոշումը որոշումը կկայացնի, կարտահայտի, մենք էլ իրավական պետություն ենք, կհետևենք այդ որոշման։ Որակապես ավելի բարձր նշաձողը և նոր որակի ընտրություններ անցկացնելը, անցկացնելու մասին այս քննարկումները մենք ունեցել ենք դեռևս ընտրական օրենսգիրք, երբ որ քննարկում ենք մեր հանձնաժողովը։ Մի քանի փաստեր կան կամ քայլերից կարելի է դա եզրակացնել։ Առաջինը այն քննարկումները, որը մենք ծավալեցինք մեր հանձնաժողովում, պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովում և մեր ընդդիմադիր գործընկերների գրեթե բոլոր առաջարկները, մոտեցումները կյանքի են կոչվում։ Գրեթե բոլոր։ Կար մեկ խնդիր, դա վերջնական ցուցակների հրապարակումն էր, այն էլ այդ 4x4x4 ձևաչափի շրջանակներում մենք եկանք համաձայնությամբ։ Չկա մի հարց, որի հետ կապված մենք չենք եկել համաձայնությամբ։ Եվ մեր այս նորանկախ պետության վերջին 20 տարիների ընթացքում առնվազն եղել են դիմության կողմից մեկ պահանջ, մեկ գլոբալ պահանջ։ Դա ցուցակների հրապարակումն էր, արդեն օրենսդրորեն համրագրված է, իրավական ուժ ունի և կյանքի է կոչված։ Այսինքն մենք բոլորս համատեղ հետևելու ենք վերջնական ցուցակների, ստորագրած ցուցակների ընթացքին, այսինքն ովքեր են եկել ընտրության, ինչ են արել, և այն պնդումները, որ եկել են Ռուսաստանում է բարեկամը, բայց եկել ստորագրվել է, այլ նման քաղաքական հայտարություններ առանձին չեն կարող անել, որովհետև կան փաստեր։ Այն նախընտրական վստահությունը, որի մասին խոսում են նաև միջազգային տարբեր կազմակերպություններ, որ կա առնվազն գործընթացի իրավական ասպեկտի առումով, հա, դա հույս է տալիս մեզ, մենք կարողանում ենք եզրակացնել, որ իսկապես այս ընտրությունները լինելու են աննախադեպ։ Այստեղ կա շատ կարևոր մի գործոն, մենք բոլորս, մեր մասնակիցները ընտրական գործընթաց, պետք է պատասխանատվություն վերցնենք։ Մեր ընդդիմադիրները, մեր այն 6 խմբակցությունները, ովքեր ազգային ժողովում ներկայացված են, իրենք են ձևավորելու են հանձնաժողովները տեղերում, ովքեր այս գործընթացը կազմակերպելու են։ Պետք է կոմպետենտ մարդկանց բերեն, դասընթացներին մասնակցեն, իրենց հանձնաժողովի անդամներն իմանան օրենքի տառը ոգին։ Սրանք գործընթացներ են, որոնք պետք է կազմակերպես։ Եթե դու սա չես կարողանում կազմակերպես և քո մասնակցությունը այսպես մատերի արանքով ես նայում, հետո շատ ավելի հեշտ է այդ մեղադրելը, մեղադրանքները։ Եվ նաև այն աննախադեպ մասնակցությունը, հա, եթե ընտրակարգն է այդպիսին, նույն կուսակցությունից, օրինակ նույն հանրապետականից, Լոռու մարզում կարող են առաջադրվել 5-ից մինչև 15 հոգի թեկնածու։ Այդ 15 հոգին յուրաքանչյուր իրավունքները պահելու է։ Եվ ևս 5 քաղաքական ուժ, եթե այդ յուրաքանչյուրը 10 առնվազն կամ 7 թեկնածու կամ ներկայացուցիչ չունենա, արդեն իսկ այստեղ 50-60 թեկնածուից ավել մարդ քվեարկվելու է, և այս 70 մարդը միջին հաշվարկով վերահսկելու են ընտրական գործընթացը տարբեր խողովակներով։ Սա ինքնին ենթադրում է բարձր մասնակցություն, բարձր վերահսկելիություն և խախտումները լինելու են նվազագույնի։ Եթե մենք կարողանանք փոփոխություններ, այսինքն կլինեն, որովհետև նախորդ 10-ի ժամանակ այստեղ ներկա էին մտավորականներ, ովքեր որ պնդում էին առանձնապես, որ բան չի փոխվել։ Ինչ փոփոխություններ։ Ընդհանուր առմամբ մտնոլորտում, ընտրություններից մինչև, չգիտեմ, հայացքներ, մոտեցում, ընտրությանը, վերաբերվում, դրա ասում են ոչինչ չի փոխվելու, այսինքն նկատի ընդհանուր առմամբ հակա համագործակցություն կա ընդհանուրների կամ համենը վերարտադրություն, դա ասեմ։ Ընդհանուր առմամբ այդ մտնոլորտը փոխողներից մեկ է մշակույթային գործիչներն են, իրենք էլ պետք է մտնոլորտը փոխեն։ Եթե խոսքը վերաբերում է դեմքերի փոփոխմանը, ենթադրենք ազգային ժողով գալու են նույն պատգամավորները, թե 50%-ն է փոխվելու, 20%-ը դա ժողովուրդն է ընտրելու։ Այստեղ շատ ավելի կարևոր է այդ համապետական ցուցակը, նույն այդ ռեյտինգային կոչված, հա, ակնակարգով ընտրվողների հետ կապված ժողովուրդն է ինտեգրելու և ընտրելու։ Իսկ տրամադրությունը, մտնոլորտը, ընդհանուր փոփոխությունը մեզանից բոլորիցս կախված է։ 131 պատգամավորի մասին խոսում, որ շատ-շատ են,
եթե ուզում եք տեսնել ինչ որ կետ, նայ բյուջե լցնել, մենք պետք է դա մարդու աշխատավարձ չտանք, ինչպես հիմա արդեն իսկ նոր ընտրակարգով 101 պատգամավոր, գումարած 4 պատգամավոր ազգային փոքրամասնություններից են ներկա լինելու, այսինքն նախնական առաջին փուլում լինելու են այդ 105 պատգամավորը։ Եթե կլինի այնպիսի իրավիճակ, որ որևէ քաղաքական ուժ մեծամասնություն չի ունենա եւ չի կարող միանձնյա որպես այդպիսին ձևավորել կառավարությունը կամ իշխանությունը, կգնանք երկրորդ փուլ։ Երկրորդ փուլի որևէ հաշվարկ գոյություն չունի եւ չես կարող հաշվարկել, թե ինչքան պատգամավոր կարող են լինել։ 31, 51, եթե համաձայն եք։ 131 ընդամենը 31 կամ ինչ-որ։ Դե կարող ենք ասել, կարող ենք 10 էլ լինել, կարող է 200 էլ լինել, մոտեցում կար, որ 2 պատգամ լիներ, 100 լիներ այն պատգամներ, ովքեր աշխատում են, օրենքի հետ աշխատանքներ են կարող անում կատարել, եւ լինել մենք մեծ փյուրք ունենք, ասենք լինի վերին պալատ կամ երկրորդ պալատ, որտեղ նաեւ լինեն այն պատգամավորներն, ովքեր հեղինակություն ունեն, մշակութային գործիչներ, մեր սփյուռքի ներկայացուցիչներ եւ այլ եւ այլ։ Դրանք ոտքի վրա քննարկելու հարցեր չեն, 101 թե 51, եկեք որոշենք, մի հատ թիվ գրենք թղթի վրա եւ սրանով գնանք ընտրության։ Պետք է ներկայացված, լինեն բոլոր մարզերից այդ ներկայացուցիչները, պետք է քաղաքական ուժերը կարողանան որոշակի ուժ ունենան, որպեսզի իրենց ծրագրերն իրականացնեն։ Դրա համար է, որ մենք ընտրական օրենս գրքում ամրագրել ենք, որ առնվազն ազգային ժողովի 1/3-ը պետք է լինեն ընդդիմադիր թևը ներկայացնող, անկախ նրանից քվեարկության արդյունքը ապքային ձայն ունեն, թե չունեն։ Մեզ մրցակից տեսնում ենք բոլորին, թող հարցս պատասխանես, բան այնպես ստանդարտ չի, բայց այդպիսին էլ նաև տպավորությունն է, որ բոլորը պայքարում են հենց հանրապետականի հետ եւ մրցակիցը բոլորի համարում է հանրապետական։ Մեզ համար մեծ փոքր քաղաքական ուժ, նոր կամ ավանդույթներ ունեցող քաղաքական ուժ այս ընտրապայքարում չկա։ Մենք պայքարում ենք մեր ձայների համար։ Վերջին հարցը։ Գրեթե մեկ շաբաթից ավարտվում է կենտրոնական ընտրական հանձնաժողովի մեր ուղեջանգետը, բայց այսօր դեռ ուսակցություններ կան, որոնք անգամ չգիտեն ինչ ֆորմատով են մասնակցելու, հա, ընտրությունների դաշինքները չգիտես ձևավորվում են, քանդվում են, դաշինքներ կան անգամ անուն չունեն։ Այս վերաբերմունք ընտրությունների ինչպես է գնա։ Տեսեք, հարցերի պատասխանը դուք ինքներդ հնչեցնում եք։ Այսինքն կան քաղաքական ուժերը, որ այն ժամանակ ասում ենք, մեկ երթուղային տաքսում էր կարող են տեղավորվել, ասում են, ահ, մեծ-մեծ խոսում են կամ եւ այլն։ Այսօր փաստ է, չէ՞, որ մարդիկ պետք է տեղերում ունենան առնվազն 5 գաղափարակից, կամ իրենց վստահող, կամ իրենց հետ համաձայնող մարդ, որ գա եւ իրենց ցուցակում լինի եւ գնան առաջ։ Պարզ է, չէ՞, որ բազմաթիվ մարդիկ, օրինակ, տարբեր մարզերում կուզենան անկախ նրանից, որ քաղաքական ուժն է, ցուցակում լինեն։ Բայց հետո փաստերը հրապարակվելու է, չէ՞, ասենք 10-20 ձեն բերեն ռեյտինգային ցուցակում լինելով, դա այդ նույն քաղաքական ուժի ամոթն է, չէ՞։ Դրա համար պետք է լինեն այնպիսի մարդիկ, որ ունեն որոշակի ռեսուրս։ Հիմա խնդիրը սրան է վերաբերում։ Միայն հրապարակում խոսելը, քաղաքական քննադատություն հնչեցնելը քաղաքական ուժի այդ միակ գործառույթը չէ։ Պետք է ունենաս տեղերում աշխատանք, ժողովուրդը քեզ տան այդ քո վստահությունը։ Եվ թիմ ընտրությունների ժամանակ այն երկու խոշոր քաղաքներում, որտեղ նաև ինչ-որ չափով նմանություն կար այս ռեյտինգային քվեարկությանը, մենք տեսանք, որ ավանդույթներ ունեցող երկարամյա այսպես աշխատանքներ կատարած քաղաքական ուժերի ներկայացուցիչները մեկ ավականու չափ ձայն չեն հավաքում։ Հիմա մենք նույն փաստի առաջ ենք կանգնել, հիմա մենք գալու ենք եւ հասկանանք ինչ գործընթացներ են եւ ինչ եւ իրենք են։ Նրանց մրցակից ենք համարում, որովհետեւ կարող են ունենալ այնպիսի մարդիկ, ովքեր նույն համայնքներում ունեն հեղինակություն, ազդեցություն, ունեն վստահություն։ Ես հեռու եմ այն մտքից, որ մեր հասարակության, մեր ժողովուրդը 100%-ով իշխանում է դեր, կամ բոլոր հասարակություններում, բոլոր երկրներում էլ ընդդիմադիր հայացներ ունեցող մարդիկ, քաղաքացիներ, գործիչներ եւ իշխանում է։ Լավ, չէ՞, ես մեկ հարց, գաղափարական ուսակցություն կամ դաշինքում եք համարում այսօր։ Այդ հարցին թույլ տվեք պատասխանենք, երբ որ բոլոր այդ դաշինքները ձևավորեն, փորձենք։ Այս պահին չեմ տեսնում։ Այս պահին որևէ գոնե հնչածների մեջ գաղափարական որևէ դաշինք, ասեմ։ Հա, դաշինք ասեցի։ Հա, դե դաշնակցությունը հանրապետական է։ Ազատ դեմոկրատները, ՀԱԿ-ը, ազատ դեմոկրատներից ինչ մնաց։ Կ
Կա, դա ուրեմն ազատ դեմոկրատներ։ ՀԱԿ-ը, իսկ ՀԱԿ-ը։ ՀԱԿ-ը։ ՀՀՇ-ը նորացված։ Նորացված ՀՀՇ-ը։ Օրինակ ՀԱԿ-ը։ Վերածնված ՀՀՇ-ը։ Մենք ավելի լավ է խոսենք Դաշինքներից, թե չէ դուսակցիների գաղափարական են, թե ոչ, դա փորձենք իրենք տան։ Մենք Դաշինքների մեջ այսպես կարծես թե այդ գաղափարական մոտեցումը չկա։ Դուք լեցին գայնով եք առաջադրվելու, թե ցուցակով ասեք։ Ես ին Երջանիկներից եմ, որ չգիտեմ ոնց եմ առաջադրվել։ Ինչպես մնացած